1917 թվական շարունակվում էր առաջին աշխարհամարտը։ Կովկասյան ճակատում ռուսական զորքերը լուրջ հաջողություններ էին գրանցել, կռվելով Թուրքիայի արևելյան բանակի դեմ։ Գրաված էր ամբողջ արևմտյան Հայաստանը։ Սակայն տեղի ունեցավ անսպասելին՝ փետրվարյան հեղափոխություն, ինքնակալության տապալում, ապա հոկտեմբերյան հեղափոխություն։ Իրադարձություններ, որոնք հիմն ի վեր շրջեցին իրադրությունը և Անդրկովկասում, և Կովկասյան ռազմաճակատում։ Լենինի գլխավորած խորհրդային կառավարության հրահանգով մինչև 1917 թվականի դեկտեմբերի 25-ը պետք է լիովին դատարկվեր Կովկասյան ռազմաճակատը։ Ռուսական զորքերը, թողնելով ռազմական գույքի վիթխարի պահեստներ, սկսեցին լքել ռազմաճակատը և մեկնել դեպի Ռուսաստան։ Ոչ մի ուժ, անգամ Շամխորի հայտնի մղձավանջային ջարդերը ի վիճակի չեղան կանգնեցնել նրանց, վկայում է գեներալ մայոր Թովմաս Նազարբեկյանը։ Ռուսական բանակի գեներալ մայոր Թովմաս Նազարբեկյանը ավարտել էր Մոսկվայի զինվորական գիմնազիան, Ալեքսանդրյան զինվորական ուսումնարանը, մասնակցել էր 1877-1878 թվականների ռուս-թուրքական և 1904-1905 թվականների ռուս-ճապոնական պատերազմներին, պարգևատրվել էր Սուրբ Աննայի, Սվյատասլավի, Վլադիմիրի, Գյորգիի իշխանություններով և ոսկե զենքով։ Առաջին համաշխարհային պատերազմի տարիներին կռվել էր Կովկասյան ռազմաճակատում, եղել էր բրիգադի, դիվիզիայի հրամանատար, Դիլմանի ճակատամարտի հաղթողներից մեկը։ Թովմաս Հովանեսի Նազարբեկյան 1917 թվականին գեներալ-մայոր Նազարբեկյանը նշանակվել է հայկական առանձին բանակային կորպուսի հրամանատար։ Նրա հրամանատարությամբ հայկական զորքերն ու կամավորները 1918 թվականի մայիսյան հերոսամարտերում կանգնեցրին թուրքական զորքերի առաջխաղացումը։ Ինքնին հասկանալի է, թե հայ ժողովրդի համար ինչ էր նշանակում ռուսական զորքերի դուրսբերումը արևմտյան Հայաստանից։ Բոլշևիկների հռչակած առանց զավթումների և ռազմատուգանքների անջատ հաշտության կարգախոսը Թուրքիային իրավունք էր տալիս կրկին տիրանալու ռուսական զորքերի կողմից գրավյալ արևմտահայաստանի տարածքին։ Նրանց առջև ինքնաբերաբար բացվում էին նաև Կովկասի դռները, և պարտված, բարոյալքված թուրքական բանակը հանկարծ հայտնվեց հաղթանակողի դերում։ Թուրքական հրամանատարությունը իր առջև խնդիր դրեց 3 ուղությամբ՝ Երևան, Թիֆլիս, Բաքու ուղությամբ գրավել ամբողջ Անդրկովկասը, Անդրկասպյան տարածքները, Դաղստանը, դուրս գալ Միջին Ասիա և ինչպես նաև հյուսիսային ատրպատականը գրավել, այսինքն դրանով առաջի փուլը ավարտել։ Այդ նպատակի իրականացման համար թուրքական ջախջախված բանակը Կովկասյան ռազմաճակատում կարողացավ հավաքել շուրջ 10,000 զորամաս, թուրքական բանակների մնացորդներից ձևավորվեց այսպես կոչված կարս զորախումբը, որը հենց պետք է իրականացներ այդ ռազմավարական խնդիրը։ Խախտելով զինադադարի պայմանները 1918 թվականի փետրվարից թուրքական բանակը սկսեց ռազմական գործողությունները արևմտյան Հայաստանում։ Նրա դեմ անձնվիրաբար կռվում էին փոքրաթիվ հայկական զինվաճուժերը։ Երզնկայում, Էրզրումում, Սարիղամիշում, ռազմաճակատի բոլոր հատվածներում համառ դիմադրություն եղավ, սակայն լինելով տասնյակի գերակշիռ, թշնամին առաջ էր շարժվում։ Թուրքական բանակը ղեկավարում էին Մյուրսել Բեյը, որի գլխավոր նպատակն էր Թիֆլիսի ուղությամբ դուրս գալ դեպի Բաքու, Ջեմալ Ջավիթ Բեյը, որը Ղարաքիլիսայի ուղությամբ Ղազախ Ելիզավետպոլ ուղությամբ պետք է դարձյալ դուրս գար գլխավոր նպատակին Բաքվի վրա, և վերջապես Էսադ Փաշան, որի վերջնական նպատակն էր Ապարանի ուղությամբ, Ապարանը համամլուն սպիտակը գրավելուց հետո աշտարակ Աբովյան խճուղիով դուրս գալ և շրջափակել Երևանը, վերջնականապես գրավել Անդրկովկասը և, ինչպես հայտնի է, վերջտալ նաև արևելահայության ֆիզիկական գոյությանը։ Թուրքական զորքերը վերազավթեցին Երզնկան, Կարինը, Սարիղամիշը, Վանը, առանց դիմադրության հանդիպելու մտան կարս։ Սկսվեց Բաթումի հաշտության խորհրդաժողովը Թուրքիայի և Անդրկովկասյան համադաշնության միջև։ Տրապիզոնում ընդհատված Անդրկովկաս թուրքական բանակցությունները վերսկսվեցին 1918 թվականի ապրիլի վերջերին, մայիսի սկզբին։ Պետք է նշել, որ միայն ապրիլի 15-ին թուրքական կառավարությունը պաշտոնապես ճանաչեց Անդրկովկասյան Սեյմի իշխանությունը և համաձայնվեց Տրապիզոնում ընդհատված բանակցությունները շարունակել Բաթումում։ Սկզբնական շրջանում բանակցությունները շատ ծանր էին, ինչպես Անդրկովկասյան բոլոր ժողովուրդների, այնպես էլ հայության համար։
Միան ժամանակ ընթանում էին ճակատամարտեր, որոնք պետք է իրենց ազդեցությունը թողնեին նաև այդ բանակցությունների ընթացքի վրա։ Մինչ շարունակվում էին բանակցությունները Բաթումում, մայիսի 15-ին սկսվեց Ալեքսանդր Մոլերոն բախոցում և քաղաքն անցավ թուրքերի ձեռքը։ Մեկ շաբաթ անց թուրքերը գրավեցին Համամբուկ կայարանը, Երևան տանող ճանապարհն արդեն բաց էր նրանց առաջ, այլևս նահանջելու տեղ չկար, ու կատարվեց այն, ինչ կատարվել էր դարեր առաջ Ավարայրում. Հայերը միաբանվեցին, որոշեցին նահատակվել, բայց այլևս ոչ մի թիս հող չզիջել թշնամուն։ Գրում է Սիմոն Վրացյանը, և ահա կատարվում էր հրաշքը, մեկն այն հրաշքներից, որոնք գալիս են բոլորովին չսպասված և փրկում անհույս համարված կացությունները։ Ժողովուրդը, նրա առաջնորդները, զորքը, ամենքը համակվում են մեկ գիտակցությամբ՝ հաղթել կամ մեռնել։ Արարատյան դաշտի ժողովուրդը մի մարդու պես ոտքի կանգնեց։ Ազգային խորհուրդը զբաղվեց բանակի լրացման, կազմակերպման և մատակարարման գործով, կանայք ուտելիք ծխախոտ վիրակապեր են պատրաստում, հոգևորականությունը խաչ ու քարոզով մտնում է ժողովրդի ու զորքի մեջ։ Եվ միմյանց են հաջորդում 1918 թվականի մայիսյան հերոսամարտերը՝ Բաշապարանը, Ղարակիլիսան, Սարդարապատը։ Մայիսյան հերոսամարտերի նախերգանք կարելի է համարել 1918 թվականի ապրիլի 10-ի Թովմաս Նազարբեկյանի հրամանը գեներալ Անդրանիկին, որով նա ուղարկում էր Աշոցկի Ղուկասյանի շրջան Անդրանիկին, հեռահար նպատակ ունենալով կապվել նաև Ջավախքի ազատագրական ուժերի հետ։ Ապրիլի 14-ին Անդրանիկը Քարախաչի լեռնանցքում, Ղազանչիում հաղթական ճակատամարտ է տալիս, և այս հաջող մարտը կարելի է համարել մայիսյան հերոսամարտերի առաջին հաղթանակներից մեկը։ Այնուհետև հաջորդ հրամանը վերաբերում էր Ջավախքի ազգային զորամասերի ղեկավար գնդապետ Առաքելովին, որին հանձնարարվում էր Անդրանիկի հետ սերտ համագործակցել և կապ հաստատել հյուսիսային ուղղությամբ թուրքական բանակների դեմ դիմագրավելու նպատակով։ Բաթումից մինչև Շարուր Նախիջևան հսկայական ճակատով պաշտպանական մարտեր են տեղի ունեցել և որոնց շնորհիվ կանգնեցվել է թուրքական առաջխաղացումը։ Եվ պատահական չէ, որ վերջին շրջանում հնարավոր եղավ նոր էջեր բացել մայիսյան հերոսամարտերի, մասնավորապես արևմտյան ճակատում, Ախրցխայում, Ջավախքում և Շիրակում։ Ախրցխայի հերոսամարտը դեռ ավելի վաղ էր սկսվել, տեղում բազմաթիվ թուրքական գյուղեր կային, սուննի թուրքեր էին դրանք, Ախրցխայի հայկական գյուղերը վերցրել էին օղակի մեջ, մասնավորապես Գավառի Ասպինձայի ենթագավառը, որը շրջափակել էր հայկական դամալագյուղը։ Ախալցխա 1917 թվականի վերջին թուրքական կանոնավոր զորքերը հարձակում սկսեցին Ախալցխայի ուղությամբ։ Թուրքական զորքերին և տեղի մահմեդականների զինված հրոսակախմբերին անձնուրաց դիմադրություն էր ցույց տալիս Ախալցխայի հայությունը։ Գորի Զորյանի գլխավորությամբ ստեղծվեցին թաղային պաշտպանական խմբեր, և ինքնապաշտպանությունը գրավում էր 150-ից 170 քառակուսի կիլոմետր տարածք, որի մեջ մտնում էին 15 հայկական գյուղեր և 5-6 վրացական գյուղեր։ Փառաբանց ճակատամարտ տեղի ունեցավ Դիբակ Սարի վրա։ 200 թուրքեր հարձակվեցին հայկական գյուղերի վրա, Օրալ և այլն, և ահա Յայլաների վրա հայկական։ Այդ ժամանակ 170 հայեր դուրս եկան թշնամու դեմ և մի լավ ջարդ տեղին կարելի ասել։ 1918 թվականին Ախալցխա քաղաքը 20,000 բնակչություն ուներ, 80%-ից ավելին հայեր։ Գավառի 16 հայկական գյուղերում ապրում էր մոտ 28,000 հայ։ Ախալցխայի հերոսական պաշտպանությունը, որտեղ էր մոտավորապես 6 ամիս, Զորի Զորյանի գլխավորությամբ, Ախալցխայի ազգային խորհրդի նախագահի գլխավորությամբ պսակվեց հաջողությամբ։ Կրիմներն Ախալցխայում շարունակվեցին մինչև հունիս, ու թեև վրաց մենշևիկները գավառը զիջեցին Թուրքիային, հայերն ու վրացիները չլեքեցին իրենց բնակավայրերը։ Թուրքերը, որոնք որ Բաթումի պայմանագրով կարողացան մտնել Ախալցխայի գավառ, որտեղ այդպես էր նրանց արտոնել վրացական պատվիրակությունը Բաթումի պայմանագիրը ստորագրելիս, ստիպված եղավ հաշվի նստել Ախալցխայի ինքնապաշտպանական ջոկատների ղեկավար Զորի Զորյանի հետ և նույնիսկ զերծ մնալ հայկական կոտորածներից։ Ջավախք
Հիմնական ռազմական գործողությունները ախալ քաղաքում սկսվում են 1918 թվականի մայիսի 20-ից, երբ Բեհի Փաշայի ուղարկած զորքերը շարժվելով Կարսից արձակվում են Կարձախ գյուղի վրա։ Ուղակի մեջ հայտնվելով ախալ քաղաքը տեղի ազգային խորհրդի Մկրտիչ Մարգարյանի գլխավորությամբ ճակատ ուղարկեց դեպի Կարձախ գյուղը գնդապետ Արաքելովին, որը կարողացավ կազմակերպել դիմադրական մարտեր։ Երկու օր կարձախցիները, հայկական գունդը համարդիմադրություն ցույց տվեցին թշնամուն, սակայն զինամթերքը վերջացավ և գավառի ամենամեծ գյուղի բնակչությունը արկադրված նահանջեց։ Կարձախից թուրքական զորքի մի մասը շարժվեց ախալքաղաքի ուղությամբ, մյուս մասը գրոհեց Սաթխա գյուղի վրա։ Այստեղ պատրաստ էին դիմագրավել թշնամուն։ Առաջին ընթարումը մեծ Խանչալի գյուղի մերձակայքում էր։ Մենք այժմ գտնվում ենք այն վայրում, որտեղ 1918 թվականի մայիսի 26-ին տեղի է ունեցել ճակատամարտ սատխացիների և Աղբաբայի թուրքերի միջև, որոնք զինված էին թուրքական զենքով և իրենց հրամկազմը, ինչպես և օժանդակ ուժեր ստացել էին թուրքական բանակից, որը արշավում էր դեպի Ալեքսանդրապոլ և դեպի Սարտարապան։ Մինչև մայիսի 31-ը 10 օրից ավելի Սաթխայի զինված ջոկատները քաջաբար պաշտպանում էին։ Գնացին ախալ քաղաք մեթոփ ըմբերին, իր եկածը փամփուր։ Թոփը հանեցին այդ գալամիր, ժամին վերեցին։ Հանեցին այդ ժամին վերեցին, ես պեսնի տղա էի, դա 6 տարեկան էի, միրտեներում մոտ էր։ Ելան վեր, տղա մեղա մեմա, ես թոպչի նսարդը, նավատի թերավ դեմի Արլովկու սարին տագը։ Նավատի թերավ երկու անգամ կեպուչ էդ Արլովկու սարին տագը։ Սաթխայի ամբերդից սկսեց թնդանոթը հարվածել թուրքական զորքերին։ Անասունները փախան, ծրվեցին և թուրքերը մնացին մեր գրագի դեմ։ Ճիշտ է, սահմանափակ էր մեր արգերի քանակը, բայց եւ այնպես թուրքերը մեծ կորուստներ գրեցին և երկար ժամանակ նրանք չէին կարողանում այլևս գրոհել։ Մայիսի 31-ին, երբ սպառվել էր զինամթերքը, սաթխացիները հարկադրված նահանջեցին։ Հունիսի 1-ին թուրքական զորքը մտավ ախալ քաղաք։ Մաջադիա գյուղի մոտ դիրքավորված հայկական զինված ուժերը, աշխարազորայինները իզորի չէին դիմադրել մեծականակ լավ զինված թշնամուն և նահանջեցին դեպի Բակուրյան և Ցալկա։ Զառնախբյուր 1918 թվականի մայիսի 16-ից 22-ը թուրքական կանոնավոր զորագնդերին արիաբար դիմադրեցին Շիրակի Սառնախբյուր գյուղի մերձակայքում։ Շիրակի գոյամարտը համարվում է մայիսյան հերոսամարտերի սկիզբ։ Խնդիրը նրանում է, որ Ալեքսանդրապոլը մայիսի 15-ին գրավելուց հետո այդ հատվածում Շիրակի կուտակվել է շուրջ 100 հազարի հասնող արևմտահայ գաղթականություն, արևմտյան Հայաստանից այստեղ գաղթել էին շուրջ 100 հազար արևմտահայեր, որոնց անվտանգ տեղափոխումը դեպի Արարատյան դաշտ շատ լուրջ մարտավարական խնդիր էր համարվում հայ ժողովրդի համար։ Սառնախբյուրի ինքնապաշտպանական գիծը սկսվել է 5-րդ դարի հոգևանքի համալիրի շրջակայքից և ձգվել մինչև Քարաբերդ, մոտ 14 կիլոմետր։ Օր-օրի մարտերն ավելի դրամատիկ են դարձել, մանավանդ թուրքական զորախմբերի ստվարանալուց հետո։ Ալեքսանդրապոլից ընդամենը 22 կիլոմետր հեռու գտնվող Սոգտլու Սառնախբյուրում մոտ 2500 բնակիչներից բացի փախստականների, գաղթականների վիթխարի բազմություն էր կուտակվել։ Գրում է ականատեսը, հեծյալների վաշտի հրամանատար Հովհաննես Բաղրամյանը։ Բոլոր ճանապարհները վարացիորեն ողողված էին մարդկանցով, սայլերով, անասուններով։ Հրամայական պահանջ էր մինչև թուրքերի հայտնվելը տասնյակ հազարավոր փախստականներին ու գաղթականներին Արարատյան դաշտ տարհանում։ Պապս այս գյուղի բնակիչն եղել, թարական բանակում է ծառայել, աֆիցեր է եղել և առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ երկու հատ Գևորգյան կավալերիայի խաչում ունեցել։ Նահոյ Սարգիս, այդպես են կոչել իրան, որպես զինվորական գործից հասկացող, նա կազմակերպել է մեր գյուղացուց հետն այդ Սիրվան ճյուղից մինչև Տաշխալա ընկած տարածությունը վերցուցել են իրենց հսկողության տակ։
թուրքական զորքը չի կարողացել այդտեղից անցնել։ Մեր գյուղի ինքնապաշտպանության պատճառով։ Այսի 15-ին Սառնաղբյուրի Հովեի օդայում հավաքվում են գյուղի հեղինակավոր մարդիկ և որոշում ինքնապաշտպանություն կազմակերպել։ Հայտնի են նրանց անունները. ռուսական բանակի սպաներ Նահոյի Սարգիս, Աթաշի Եղիշ, Խչոյի Սերոբ, Շարքայիններ Մանեի Սմբատ, Շարաֆի Բարսեղ և ուրիշներ։ Պաշտպանական գիծը ձգվում է Սերվանջուղից կամ ինչպես ասում է Քարակերտից մինչև Տաշխալա, այն ժամանակ հիմա կոչվում է Քարաբերդ։ Հովեի օտայում նախորոք իմանալով, որ Ղարսը ընկել է և թուրքերը կարող են շարժվել գյուղ, նրանք պլանավորել են այս ճակատամարտի գիծը։ Երեկոյան ժամի 7-ից մինչև առավոտյան ժամի 4-ը պլանավորել են, շատ մանրակրկիտ էին, ինչպես պետք է անեն նախ առաջին գյուղում կուտակված ըստ հորս պատմածի 300,000, պատմաբաններն ասում են ոչ 100,000, թեկուս 100,000 մարդկանց տեղը անանելու, երկրորդը խափելու թուրքերին, որպեսզի նրանք տեղակ լինեն, որ իբրստեղ դիմադրություն չի կազմակերպում, ժամանակ շահեն, նրանից հետո նոր կարողանան թուրքերին ինչպես պետք է հակառված տան։ Չի եղել մի փոքր բաց, որի մասին իրենք չմտածեն, և այդ հնարավորություն է տվել, որ ամբողջությամբ ինչ որ ծրագրավորել են, այդ բոլորը կատարվել է։ 7 օր հաղթական դիմադրությունից հետո, երբ զինամթերքը սպառվել էր և լուր ստացվել, որ գաղթականները հասել են Էջմիածին, սառնաղբյուրցիները թողել են դիրքերը։ Ասում են, 3 օր թուրքերը չեն փորձել մտնել գյուղ, վախեցել են։ Այնտեղի տարերային ժողովրդական շարժումը Սիլիկյանին և Թոմաս Նազարբեկյանին հարկադրում է, որպեսզի արդեն փորձված արևմտահայ գործիչներին ուղարկեն, որպեսզի նրանք ղեկավարեն շարժումը, և այդ գործը իրականացնում է Հնչակյան կուսակցության անդամ Պանդուխտը, որի մասին իմիջայլոց Գովեստի լավագույն խոսքեր ունի Եղիշե Չարենցը իր ստեղծագործություններից մեկում։ Այսի 26-ին այստեղ Սառնաղբյուր է հասել Պանդուխտը, Միքայել Սեֆերյանը։ Մասնակցելով Սարդարապատի հերոսամարտին, նա գալիս է Սառնաղբյուր և մոտ 1000 աշխարհազորայիններով համալրում իր հեծյալ ջոկատը ու թուրքական զորամասերին մայիսի 28-ին ետ շպրտում Արփաչայի արևմտյան ափ։ Թուրքական 7000-անոց զորքը Էսադ Փաշայի հրամանատարությամբ Բաշապարան հասավ մայիսի 22-ին։ Հեծելազորի հրամանատարը ոչ անհայտ Քյազիմ Ղարաբեկիր Փաշան էր։ Անդադար ողանջում էին գյուղի Սուրբ Խաչ և Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցիների զանգերը։ Հապարանի և շրջակա գյուղերի 4500-ից ավելի աշխարհազորայիններին գլխավորում էին Սեթրակ Ջալալյանը և Արսեն Տեր-Պողոսյանը։ Նրանց հետ էր գավառի հոգևոր հովիվ Տեր Հովաննեսը։ Հասարակության բոլոր խավերը, մեծ ու փոքր, կին և տղամարդ մասնակից էին հերոսամարտին։ Ականատեսի վկայությամբ պատարակից հետո քահանան իջավ խորանից, ձեռք նրավ կարաբինը և տղերքի հետ ելավ դիրքերը։ Այդ ճակատամարտին ներկա է եղել իմ պապս Սաֆարյան Ենոքը, ընդամենը 18-19 տարեկան երիտասարդ։ Եղել է Շեստոյ պոլկի, իր բարերով եմ ասում։ Եղել է Շեստոյ պոլկի գնդացրորդը, ինքն ասում էր Պուլումյոտ չիկեմ։ Ասում է, ես Շեստոյ պոլկում, երբ որ գնդացրորդ էի, հրամանը ստացանք, որ պետք է հասնենք Սարդարաբատին օգնության։ Եվ մենք ասում է, գնացինք Սարդարաբատ։ Կռիվները գնում էր, թուրքերը ոնց կարծես թե նահանջում էին։ Մենք շունչ քաշեցինք, չանցավ մի քանի ժամ, մի քանի հեծյալներ, սպիտակ ձիու վրա նստած նաև մի մարդ, եկավ դիրքերը, ասեց, մի խնդրանք ունեմ, ապարանցիներ ինչքան որ կան, քանի զինվոր որ կա, խնդրում եմ անմիջապես թողնել դիրքերը։ Եվ ասեց, հարգելի ապարանցիներ, օրհասական պահ է, ձեր օգնության կարիքն ենք մենք զգում, թուրք Ղարաքիլիսայից գալիս է դեպի Երևան, դեպի Սարդարաբատ, եթե մենք այսօր թուրքի դեմ չառնենք ապարանում, ապա իմացեք, որ կորցնելու ենք մեր այս մի փոքրիկ Հայաստան երկիրը։ Հայրիկս պատմեց, որ մի մասը արագածի փեշերով, մի մասը կենտրոնական ճանապարով գալիս են դեպի Բաշապարան։ Նրանց են միանում Բիրականի, արագածի, այդ կողմի գյուղերի բնակիչները, զինվորները, երիտասարդությունը, ոչ թե զինվորները, բնակիչները գալիս են, անցնում են, մենք ձորում ունենք մեծ հեր կոչվող
հեր, կոչվում է մեծ հեր, այդ տարածքով բարսանում են բերդ, բերդով գնում են դեպի Միրաքի ջուր, գնում են ընդեղ դիրքավորվում են, ու ասմա տեսնենք ինչ, թուրք են գալիս ատետ, հող գա ես ձեր հերնանից եմ, ինչ պտի անեք մեզ։ Մի խոսքով ասմա շատ ուժեղ կրիվան էղավալա, բայց մենք հաղթեցինք։ Արսեն Սամսոնի Տեր Փողոսյան, Ապարանի հերոսամարտում աշխարազորայինների հրամանատար, հունական բանակի գնդապետ, Ռաֆու հերոս Խենթի Սամսոն Տեր Փողոսյանի որդին, մասնակցել է հայդուկային շարժմանը Արևմտյան Հայաստանում, Անդրանիկի գլխավորած բազմաթիվ մարտերում աչքի ընկել խիզախությամբ։ 1917 թվականին Երևանի հայոց ազգային խորհրդի նախագահ Արամ Մանուկյանը Արսեն Տեր Փողոսյանին նշանակել է Երևանի ոստիկանապետ։ 1918-ի մայիսին զինված ջոկատով եկել է Ապարան և կազմակերպել Գավառի ինքնապաշտպանությունը։ Փետրվարի 27-ին 38 թվին մամայի ծնունդն էր, պապան էլ հիվանդանոցումն էր, բաշավարանում ինքը որ վիրավորվել էր, 30 տարի սրտի վանդակում ինքը բան ուներ, փամփուշտ ուներ, ասես գնում եմ հանեմ, այդ եղավ մահանան, որ մահացավ, 64 տարեկան էր ինքը, որ մահացավ, մամային ընդեղ դե հիվանդանոցը մի սենյականոց էր, դե Ռումինիայում այդպիսի օրենք էր, մեծ խաչ էին դնում, մամային ասես ծնգի եք, բանը մաման ասում էր այդ ձղա, դու հավատացել չես, չես հավատում, ինչ ես ինձ ծնգիր, ես կեզ խնդրում եմ արի ծնգի։ Մաման ծնգի ընգավ խաչին, ասում է, աղջիկներից չամուսնացնես օտարազգի հետ, տղայից էլ անպայման երթվի, կտանես Հայաստան։ Ասում աղջիկների համար չեմ կարող երթվել, բայց տղային կտանեմ ինչ ուզում է լինի Հայաստան։ Նա կատարեց իր երթումը։ 4 օր, մինչև դրոյի գլխավորությամբ օգնության կգային հայկական զինված ուժերը, ապարանցիները քաջաբար դիմադրում էին թուրքական կանոնավոր զորքերին և ոչ մի քայլ չզիջեցին գրաված դիրքերը։ Սեթրակ Սարգսի Ջալալյան, եղել է Ապարանի գավառապետը, 1918 թվականի մայիսին գավառամասում հայտարարել է արտակարգ դրություն, Գավառի հոգևոր հովիվ Տեր Հովանեսի և Արսեն Տեր Փողոսյանի հետ ստեղծել աշխարազորային ջոկատներ ու կազմակերպել դիմադրություն թուրքական կանոնավոր զորքերի դեմ։ Մայիսի 23-ից 25-ը Ապարան հասան հայկական զորագնդերը, հրամանատարական շտաբը տեղակայվեց Քուչակ գյուղում։ Ուրեմն իմ պապին կռվել է Ապարանի ճակատամարտում Գալուստ Ալոյան, ես կրում եմ իր անունը, իր ազգանունը։ Այս թուրը մեր պատմության մեջ, ուրեմն ճանաչված թուրը, մասնակցել է Ապարանի ճակատամարտին։ Թուրը այս թուրով պապիկս կռվել է։ Թուրքերը, որ լսել են թրի մասին, փախել են Ապարանից։ Ու մինչև հիմա այս թուրը Ապարանում ապրում է ու այսինքն ուրախությունների է մասնակցում թուրը։ Խնդրում են, տանում են հարսանիքների ժամանակ, այսինքն ուրախությունների ներկայալ նմես թուրը։ Պապենական ճանաչված թուրը։ Փառք, պատիվ, կեց է ապարանցիները, որ կռվել են տղամարդավարի ու հաղթել են։ Կեց է Ապարանը, ապարանցիները։ Բաշ Ապարանի ճակատամարտին մասնակցել է ազգային վրիժարու Միսակ Թորլակյանը, որը հետագայում իր հուշերում գրում է. «Պատմական, ճակատագրական օրեր էին. Հին ավարայրը վերակենդանացած էր, դարավոր հայությունը հարություն էր առած իր մարտական կեցվածքով»։ Մայիսի 24-ին դրոն մտնում է Ալի Քուչակ, որտեղ արդեն տեղի ազգաբնակչությունը նաև Ջանգիր աղայի 300 հոգուց բաղկացած հեծյալ գնդի հետ դիմադրական մարտեր էին ցույց տալիս, և դրոյի և տեղի ինքնապաշտպանության ղեկավարների ջանքերով մայիսի 24-ից 29-ը տեղի ունեցան բազմաթիվ մարտեր, և Բաշապարանի հերոսամարտը ավարտվեց փայլուն հաղթանակով։ Դրաստամատ Մարտիրոսի Կանայան, դրո, եղել է հայկական 2-րդ կամավորական գնդի հրամանատար, 1917 թվականից Սարիղամիշի ռազմական կոմիսար, եղել է հայկական զորագնդերի հրամանատարը Բաշ Ապարանի ճակատամարտում, գլխավորել է հայկական զորքը
հայ-վրացական պատերազմում։ Հայկական զինված ուժերը դրաստամատ կանայանի գլխավորությամբ ապարանում ջախջախիչ պարտության մատնեցին թուրքական զորքերին, որոնք մայիսի 29-ին խուճապահար նահանջեցին դեպի Համամլու, ներկայի Սպիտակ։ Հետ գրություն։ Տասնամյակներ անց, հիշելով ապարանյան հերոսամարտը, դրաստամատ կանայանը գրելու է. «Որքան եմ ուզում նորից տեսնել եկեղեցին, խմել Բաշ-Շապարանի աղբյուրի սառը ջուրը, տեսնել այն վայրերը, ուր իմ քաջ զինվորները հետ շպրտեցին թուրքերին»։ Հրամանատարի ցանկությունն իրականացավ 2000 թվականի մայիսի 28-ին, ապարանում հերոսամարտի հուշակոթողի հարևանությամբ հողին հանձնվեց Դրոյի աճյունը։ Ազար 1918 թվականի մայիսի 25-ից 28-ը տեղի ունեցավ Ղարաքիլիսեի հերոսամարտը։ Հայկական զորքը Լոռի Փամբակի գավառում այդ օրերին գտնվում էր անհույս վիճակում, իսկ հրամանատարությունը, հայկական կորպուսի ղեկավար գեներալ Նազարբեկովի հրամանատարությամբ, չգիտեր իր անելիքը։ Նույնիսկ ըստ հուշերի հայ սպաները հավաքվել էին Դիլիջանում և պահանջել Նազարբեկովից, որպեսզի նա հանդիպի թուրքերի հետ և իր սուրը հանձնի նրանից, այսինքն ընդունի պարտություն։ Ժամանակակիցները Ղարաքիլիսան դնում են Սարդարապատի կողքը, երբեմն ավելի կարևորելով առաջինը, քան երկրորդը։ Հայ ժողովրդի լինել չլինելու հարցն էր վճռվում Ղարաքիլիսայում։ Եթե թուրքերը չպարտվեին այդտեղ, Սարդարապատի և Ապարանի վերջնական հաղթանակները չէին լինի, քանի որ Դիլիջանից և Ապարանից թուրքերի մուտքը Երևան և Էջմիածին կդառնար անխուսափելի։ Ամսի 20-ին, երբ դեռ լուր չկար, թե ինչ է լինելու, Ղարաքիլիսայում բնակչությունը հավաքված սպասում էր։ Իսկ զորքը հեռանում էր երկու ուղղությամբ՝ Սանահինով դեպի Թբիլիսի, երկրորդը դեպի Դիլիջան, որտեղ գտնվում էր հայկական կորպուսի շտաբը Նազարբեկովի հրամանատարությամբ։ Իսկ Ղարաքիլիսայում թուրքերի դեմ կռվելու ոչ մի ցանկություն չկար։ Զորքը ժողովուրդը միակարծիք էին, կռվելն անհնար է և պիտի նահանջեն։ Տիրում էր համատարած խուճապ։ Հայկական կորպուսի հրամանատար Թովմաս Նազարբեկյանը 1918 թվականի մայիսի 22-ին զեկուցագիր է ուղարկում հայոց ազգային խորհուրդ. թուրքերի դեմ կռվելու պատրաստ մարդ բացարձակապես չկա, և տեղի ունեցավ անսպասելի։ Գրում է Սիմոն Վրացյանը. «Մի անսպասելի դեպք, ավելի շուտ մի զարմանալի հրաշք եկավ ցերելու համատարած լռությունը, պատրեց վարակույրը և մարդկանց երակների մեջ խոսեց ապրելու և կռվելու տենչը»։ Ղարաքիլիսայից դեպի Արևելք Դիլիջանի ոլորապտույտ ճանապարհին երևաց մի անորոշ զանգված, որ քանի մոտենում ավելի նկատելի էր դառնում։ Նժդեհն էր իր տղերքով։ Ամենանշանավոր միտինգներից մեկը, իսկ այդ օրերին օգտագործում էր միտինգ բառը, հեղափոխությունից, Փետրվարյան հեղափոխությունից սկսված այդ ելույթի ձևը, հավաքվել էին Սուրբ Աստվածածին, Դիլիջանի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում, որտեղ հավաքվել էր և զորքը, և սպայությունը, և տեղի բնակչությունը։ Ինչպես ասում են, ծերացած Նազարբեկովը լացով խնդրում էր հայկական զորքին համախմբվել և թշնամուն դիմադրություն ցույց տալ, խնդրելով, աղաչելով ոչինչ դուրս չէր գա։ Եվ այդտեղ հայտնվում է Գարեգին Նժդեհը և դրանից հետո նաև Գուրգեն Տերմովսյանը, որոնք իրենց ելույթներով քաջալերում են։ Այդ ելույթները այնպիսի մի ազդեցություն են գործում հավաքվածներից վրա, որ ամիջապես հայկական զորքը, որ ասեցի հուսալքված էր, չգիտեր իր անելիքը, մոտ 6000 զինվորներ և սպաներ շարժվում են դեպի Ղարաքիլիսա։ Ղարաքիլիսայում հայկական զինված ուժերի հրամանատարն էր գնդապետ Ալեքսանդր Բեյմամիկոնյանը, սակայն հուշագիրների խոսքով նա զորքի և ժողովրդի մեջ չուներ հարկավոր հեղինակություն։ Շատ ավելի մեծ հարգանք ու հեղինակություն էին վայելում Նիկոլայ Ղորղանյանը, գնդապետ Սամարցյանը, կամավորների հրամանատար Գարեգին Նժդեհը։ Գարեգին Նժդեհ, Գարեգին Եղիշեի տեր Հարությունյան 1914-ին նշանակվել է հայկական երկրորդ կամավորական գնդի հրամանատարի տեղակալ, մասնակցել է Ղարաքիլիսայի ճակատամարտին, 1918-ին նշանակվել է Նախիջևանի գավառապետ, 1919 թվականին եղել է Զանգիզորի զինված ուժերի հրամանատարը, 1920-ի դեկտեմբերին ընտրվել Լեռնահայաստանի սպարապետ, նրա շնորհիվ
Սյունիքը մնաց խորհրդային Հայաստանի կազմում։ Ղարակիլիսայի ճակատամարտում, ինչպես Բաթումի հանդիպման ժամանակ Բեյի Փաշան է ասել, հայկական զինուժը կազմում էին 7000 զինվոր, 10 հրանոտ և 20 գնդացիր, թուրքական 10 հազարանոց զորքի, 70 հրանոթի և 40 գնդացրի դիմաց։ Ղարակիլիսայի ճակատամարտի պատմությունը որոշ հուշագիրներ սկսում են Դարպաս գյուղից։ Մայիսի 23-ին Դարպասի քահանա Տեր Կոմիտաս Սարգսյանը համշտակալներով գոտևորված և զինված հնչեցնել է տալիս գյուղի եկեղեցու զանգերը, հավաքում Դարպասի լեռնապատ հաջիղարայի և վշլաղի գյուղացիներին ու դիմադրություն կազմակերպում։ Ըստ հորս պատմածի, որը 884 թվի ծնված էր, պատմում էր, որ ժողովուրդը հուսալքված է ինձ, երբ որ թուրքի փաշեն արդեն հասել էր Սպիտակ, ստեղ ժողովուրդը մեծամասնությամբ հուսալքված էր, բայց գտնվել են կամքից ուժեղ մարդիկ, ըստ որը մեկը դաշնակցական Համազասպյանը, Արմենակը, որը որ հավաքել է ժողովրդին, ոգի ա տվել, ոգեկոչել ա ժողովրդին, բա մենք լորեցիններս նամուս չունենք, մենք նամուս ունենք։ Եղել են մեր հարևան Դարպաս գյուղից, Ասլանանց Մուգուչ, ինչ-որ, և Հաջղարա գյուղից Լեռնապատ։ Հավաքվել են մարդիկ և ճակատամարտ են տվել ու կարգին ճակատամարտ են տվել, առաջ անգամ է թուրքը իր հզոր զորքով զգացել է, որ հայերն էլ ոգի ունեն, կարող են դիմադրել։ Մեր ընտանիքից, մեր գերդաստանից Ղարակիլիսայի հերոսամարտին մասնակցել են պապիս մեծ եղբայր Սողոմ Ավետյանը և նրա հայրը Սահակ Ավետյանը։ Սահակ Ավետյանը զոհվել է Ղարակիլիսայի պատերազմի ժամանակ։ Ուրեմն 100 կամավորականների հետ մեկտեղ դիրքեր են զբաղեցրել Դարպասից դեպի Արևմուտք, այսինքն հենց փակել են Ղարակիլիսա տանող ճանապարհը։ Եղել է ստրատեգական նկատառումներով, որպեսզի Դարպասցիները չնահանջեն, որովհետև հենց անմիջապես իրենց հետևին եղել է իրենց գյուղը, իրենց բնակավայրը։ Ու պատերազմ ճակատամարտի 4 օրերի ընթացքում դիրքերում մնացել են կանոնավոր բանակի հետ մինչև վերջ։ Աշխարհազորայինների ճակատում ընդգրկվում են 100 կամավորներ։ Հրամանատար է ընտրվում 32-ամյա դարպասցի Վասիլ Ավաքյանը, որ կռվի փորձ ուներ, ծառայել էր ցարական բանակում և մասնակցել առաջին աշխարհամարտին։ Վասիլ Ավաքյանի թոռն է, որը եղել է աշխարհազորի հրամանատարը, ճակատամարտին մասնակցել են Ավետիք Ղարաքեշյանը, Կարապետ Կարապետյանը, Սողոմ Ավետյանը և թվով 100 և ավել մարտիկներ։ Եղել է կապուտաչիա, բարձր հասակով, առնակամ տղամարդ։ Վախը նրա համար սուտ բան էր։ Եթե մի բան որոշում էր, որոշածը նվիրված էր լինում ազգին, անպայման այդ մարդը պետք է կատարեր։ Դիրքերը սկսվում էին Կամակատար Մատուրի մոտակայքից և կոտրած եկեղեցու տարածքով Լեռնապատի սարերով ձգվում մինչև Մայ Մեղի գագաթը։ Ռազմաճակատի աջ թևը հյուսիսում Գյարգյարի լեռնանցքում վստահված էր զորավար Անդրանիկին։ Լեռնապատի մոտ էր գնդապետ Սամարցյանի զորապաժինը, այդ թվում կապիտան Գուրգեն Տեր Մովսեսյանի հրետանային 4-րդ մարտկոցը։ Նրանք պիտի պաշտպանեին Մայ Մեխի գագաթը։ Կենտրոնում Նիկոլայ Ղորղանյանի հեծյալները և Նժդեհի կամավորները պիտի պաշտպանեին Դարպասից ղշլաղ ձգվող հատվածը։ Այդ զորագունդն էլ մայիսի 25-ին տարավ առաջին հաղթանակը։ Թուրքերին դուրս շպրտեց Արչուտ գյուղից։ Նիկոլայ Ղորղանյանն էր, որը Հեծոլազորի հրամանատարն էր, որը Հեծոլազորը ցույց տվեց քաջության փայլուն օրինակ։ Լինելով ռազմաճակատի առաջին, նրանք կարողացան հենց առաջորդը կասեցնել թուրքական զորքին։ Դեպի թուրքական զորքը օգտվելով նրանից, որ հայկական ուժերը քիչ էին, ընդամենը 6000 հոգի, եւ երբ որ հայկական զորամասը անհամբերությամբ հայկական զորքերը սպասում էին Անդրանիկին, նա այնպես էլ տեղից չշարժվեց եւ չեկավ, չմիացավ, ապա նշված սպաների հերոսության շնորհիվ էր, որ զորքի մի մասը գոնե փրկվեց։ Հիշում է Գարեգին Նժդեհը։ Վրեժով բեռնավոր մեր մարտիկները կհարցակվեին վագրերի նման և թշնամին ետ շպրտվեց։ Ճակատամարտի երկրորդ օրը նույնպես սկսվեց և պսակվեց մեր հաջողությամբ։ Հայ շինականի արիությունը Լիոնիդասյան կիրճիկը վերածել Ղարակիլիսեն։ Մայիսի 27-ի գիշերը լուսացինք 2 գիշերամարտերով և համբուրելի մնաց հայ զենքը։ Գուրգեն Տեր Մովսեսյանը երիտասարդ էր, 14 թվականից մասնակցել էր պատերազմին, ենթադրում են, որ նա 24-25 տարեկան էր, Լեռնային 4-րդ մարտկոցի հրամանատարն էր, պահպանվել է օրինակ Գուրգեն Տեր Մովսեսյանի խոսքերից մի քանի նախադասություն, որտեղ նա նշում է, որ ես
ճառել չգիտեմ, խոսել չգիտեմ, ես զինվորական եմ, գիտեմ կանվրվել, բայց ներկայում ես մեր նահանջը, հետագա նահանջը դա դավաճանությունն է, մեր ժողովրդի հասցեին, որտեղ թուրքերը եթե եկան, նրանք բնաջնջելու են բոլորիս, եւ ոչ մեկը չի փրկվելու։ Ղարակիլիսեի ճակատամարտում իր անունը փարկով պսակեց կապիտան Գուրգեն Դերմովսեսյան։ Հրագլխավորած 4-րդ հրետանային մարտկոցը արկերը վերջանալուց հետո Մայմեխի գագաթին ելավ Սվիդամարտի։ Այդ կռվում էլ հերոսի մահովանկավ հայսպան իր զինակիցների հետ։ Նրա դին մարտական ընկերները հանեցին շրջապատումից և զինվորական պատիվներով հուղարկավորեցին Դիլիջանի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում։ Մայմեխի գրավումով թուրքերի առաջ բացվում էին Ղարակիլիսայի դռները։ Մայիսի 28-ի երեկոյան թուրքական զորքերը Վանանց ձորով Թայիրյանի ամառանոցի մոտով մտան Ղարակիլիսա և տեղի ունեցավ երրորդյա նախճիր, սպանություններ, թալան։ Վեի Փաշայի խոսքով հայկական կողմի զոհերը և վիրավորները 1500 էին, թուրքերինը շատ ավելի։ Հետագայում, ինչպես գրում է բանակցությունների մասնակից Խատիսյանը, ճակատամարտի մասին նրանք տեղեկություն են ստացել թուրքական պատվիրակությունից, և թուրքական պատվիրակության ղեկավարը հայտնում է Խատիսյանին, որ մենք որ այսօր պայմանագիր ենք ստորագրում և մենք ավելի ծանր պայմաններ չենք թելադրում, դա Ղարակիլիսայում կռված հայկական զորքի շնորհիվ էր, որը ցուցաբերեց քաջության իսկական օրինակ։ Մենք ուզենայինք, որ այդպիսի զորք ունենային։ Ալեքսանդր Խատիսյանի գնահատմամբ Սարդարաբադը և Ղարակիլիսեն ստեղծած էին մեր ժողովրդի այն ռազմական ոգին և կամքը, որ անհրաժեշտ են անկախ պետությունը կազմելու համար։ Վեհի Փաշան խոսակցության ժամանակ անձամբ ասավ ինձ, որ դիմադրական թափի, քաջության և արիության տեսակետով Ղարակիլիսեի ճակատամարտը իրեն հիշեցուցած էր տարտանելի ամենեն համակրիվները, որոնց ինքը մասնակցած էր։ Եթե մենք այսօր տեղեկություններ ունենք Ղարակիլիսայի ճակատամարտի մասին, ավելի մանրամասը, իշ շնորհիվ Նիկոլայ Ղորղանյանի զեկուցագրերի, որոնք, ինչպես քիչ առաջ ասեցի, նա ներկայացրեց հայկական զորքի հրամանատարությանը, ճակատամարտերի մասնակիցներին գեներալները ստացան, գեներալ-մայորները ստացան գեներալ-լեյտենանտի կոչում, ինչպես օրինակ Սիլիկյանը, կամ գնդապետները ստացան գեներալի կոչում, նա այդպես էլ երբեք չարժանացավ դրան, որտեղ իր բնավորության և լեզվի, սուր լեզվի պատճառով, երբ որ ամեն պահին առանց հաշվի առնելու ղեկավարության ճշմարտություններ ասում, մեր երկրի վիճակն էր ներկայացնում, սակայն երբ մայիսյան ապստամբություն բռնկվեց, առաջիններից մեկը հասկացավ, թե դա ինչ վտանգ է սպառնում հայրենիքի համար, և մասնակցեց այդ ապստամբության, այդ խռովության ճնշմանը, և դա էր պատճառը, որ 1920 թվականի նոյեմբերին, երբ Հայաստանում հաստատվեց խորհրդային իշխանություն և խորհրդային Ռուսաստանի ներկայացուցիչ Բորիս Լեգրանը դեկտեմբերի 2-ին ստորագրելով Հայաստանի ղեկավարության այդ պայմանագիր, նույն օրը մի հրաման է տալիս, թե ում է պետք ձերբակալել, երբ որ ըստ այդ պայմանագրի ոչ մեկին չպետք է պատասխանատվության ենթարկեին, ահա այդ 10-12 հոգու ցուցակում նշված է նաև Նիկոլայ Ղորղանյանի անունը, և նա ձերբակալվում է բանտում 2 ամսից ավել, 3 ամիս մնալով, նա կասնահարվում է Երևանի բանտում 1921 թվականի փետրվարի 16-17 գիշերը։ Սարդարապատ։ Մայիսի 21-ին Երևան ներխուժելու նպատակով թուրքական զորքերը շարժվեցին Սարդարապատի ուղությամբ։ Թուրքական այդ զորախմբի կազմում էին 36-րդ հետևակային դիվիզիան, հարվածային և սակրավորների մեկական գումարտակներ, հետյալ գունդ, 1500 քուրդ հետյալներ, հրետանային մարտկոց 40 հրանոտներով։ Հայկական բանակային կորպուսի հրամանատարն էր գեներալ-մայոր Թովմաս Նազարբեկյանը, Երևանյան զորախմբի հրամանատարը գեներալ-մայոր Մովսես Սիլիկյանը։ Ըստ Սիմոն Վրացյանի, զորավար Սիլիկյանի զորքի քանակն այդ օրերին հասնում էր 10,000 հոգու։ Զորախմբի կազմում էին 4-րդ և 5-րդ գնդերը, Երզնկայի, Մակուի, Վանի առաջին և 2-րդ գնդերը, Զեյթունի ձիավոր գունդը, Սմբատի, Դալի Ղազարի, Մուրադի խմբերը, 4 հրետանային մարտկոց 16 թնդանոթներով, այլ զորաջոկատներ։ Ճակատը ձգվում էր Արաքս կայարանից մինչև ներկայի Սարդարապատ, Մրգաշատ, Արագած և Արշալույս գյուղերի տարածքները։ Կռվի ընդհանուր հատակագիծը գծել էր Սպայակույտի պետ գնդապետ Վեքիլյանը։ Սարդարապատի ճակատամարտի նախընթաց օրերին Երևանում, Էջմիածնում և ամենուր բոլորը մի մարդու պես նախապատրաստվում էին առաջիկա ճակատագրական մարտերին, անսովոր ոգեշնչություններ։ Հաղթել
կամ մեռնել, սա էր գլխավոր կարգախոսը։ Եվ հայոց աշխարհի ամեն անկյունից շտապում էին Երևան և այստեղից մեկնում Սարդարապատ։ Կամավորների մեջ կային ծերեր, երիտասարդներ, կանայք, հոգևորականներ։ Կոտայքի 250 աշխարազորայիններին առաջնորդում էր գավառի հոգևոր հովիվ Տեր Զաքարը, Սարդարապատ տանելով նաև պարենով բեռնված բազմաթիվ սայլեր։ Որ եղբայրս աժդահա տղամարդ էր, մորուքը սպիտակ, մինչև կրծքատեղը գոտիկն էր հասնում, հաղթանձամ թիկունքով տղամարդ էր։ Տեր Զաքարը ժամանակ, որ իրա շորերը հագնում էր պատարաճի ժամանակ, իրա թագը տնում էր գլխին ոսկեզոտ, ոնց որ էջ միածնի կաթղիկոսը լիներ, այդ ձևի տղամարդ էր նա։ Սարդարապատ գյուղից, մոտ ու հեռու բնակավայրերից ամեն ժամ կամավորներ էին գալիս սայլերով, գրասներով, ձերքով զինամթերք, խմելու ջուր և պարեն հասցնում կռվողներին։ Վիրավորներին ռազմադաշտից հանում ու գյուղ էին տանում կամավոր բուժակները, որոնց կոչում էին շալակատար։ Հայրիկս եղել է շալակատար։ Ծաղրում էին ընկերների այդ ժամանակ, ասում էին դու կռվի չես մասնակցել, դու եղել ես միայն շալակատար։ Իսկ հայրիկս ասում էր, ես շալակատարով քանի վիրավոր եմ փրկել։ Վիրավորներին կռվի դաշտից տեղափոխում էին սայլերի վրա, այն սայլերը, որոնք կերակուր էին տանում, ջուր էին տանում կռվողներին, ու տեղափոխում էին գյուղ, որ կանայք հեքիմները հավաքվում էին, դարմանում էին դրանց վերքերը։ Սարդարապատի հերոսամարտը նախադեպ էր Արցախին, Արցախի հերոսամարտի նախադեպն էր։ Եվ պիտի ասել իմ հայ ժողովրդին, սեղմիր ատամդ, բացեբաս լալու իրավունք չունես, թեկուզ վիրավոր, թեկուզ արնակամ, զենքերդ տալու իրավունք չունես, իմ հայ ժողովուրդ, վերջին զինվորդ ընկի դիտապաս, քո հավերժությանը չհավատալու իրավունք չունես։ Սարդարապատի հերոսամարտին մասնակից էին հասարակության բոլոր խավերի ներկայացուցիչները։ Այստեղ կրվել են Հովհաննես Բաղրամյանը, Հայկ Բժշկյանցը, Աքսել Բակունցը, Արարատ Ղարիբյանը, Գրիգոր Ղափանցյանը, Ստեփան Մալխասյանը և բազում անվանի հայորդիներ։ Սարդարապատում մասնակցել են նաև իմ հայրը Խաչատրյան Վահանը և իր եղբայր Խաչատրյան Գալուստը։ Կրվել են Սուրմալուից մինչև Սարդարապատի ճակատամարտի վերջնական հաղթանակը։ Հոր եղբայրը զոհվել է ճակատամարտում, հայրս կենդանի էր։ Նրա գնդի հրամատարն է եղել Հովհաննես Բաղրամյանը։ Մեկ անգամ 68 թվականին Բաղրամյանը եկել է հորս տեսության։ Գյուղից իր հետ եղել են Աբեյ Հրաչը, Եղազարյան Համայակը, Աբեյ Գուրգինը։ Մենք բոլորս ծեր թե նորածին այսօր պարզական ենք Սարդարապատի հաղթանակին։ Մայիսի 21-ին, երբ թուրքերը երևացին Սարդարապատի մոտ, նրանց առջև հաղթելու պատրաստ հայկական զորքն էր։ Սարդարապատում կենտրոնացած զորքը գլխավորում էր գնդապետ Դանիել Բեկ-Փիրումյանը։ Գեներալ մայոր Դանիել Բեկ-Փիրումյանը ավարտել է Շուշիի Յունկերական զինվորական ուսումնարանը, ծառայել է Կովկասյան ռազմական օկրուգում, եղել է գումարտակի գնդի հրամանատար։ Դանիել Աբիսողոմի Բեկ-Փիրումյան Սարդարապատի ճակատամարտում որպես հայկական ջոկատի ընդհանուր հրամանատար Դանիել Բեկ-Փիրումյանը ցուցաբերել է զորավարական հմտություն և արիություն, ապահովելով թուրքերի դեմ հաղթանակը։ Ընդամենը 1 օր Սարդարապատն անցավ թուրքերի ձեռքը, սակայն հաջորդ օրը գնդապետ Պերեկրյոստովի ջոկատը գյուղն ազատագրեց։ Չի կարելի երախտագիտությամբ չհիշել այն օտարազգի զորահրամանատարներին, որոնք իրենց արյան պաշտպանեցին հայոց հողը։ Դրանք էին ռուսներ Եվգենի Վիշինսկին, Պերեկրյոստովը, Կարալկովը, Էլզասցի Ալեքսանդր Շնեուրը, Հույն Սակիլարին, էստոնացի Կլիչը, Եզդիներ Ջանգիր աղան, Յուսուֆ Բեկը և ուրիշներ։ Մայիսի 22-ին 5-րդ հրաձգային գունդը, հատուկ հեծյալ գունդը, պարտիզանական և Իգդիրի հետևակային գնդերը գրոհեցին թուրքական դիրքերի վրա և նրանց հարկադրեցին նահանջել մոտ 15-ից 20 կիլոմետր։ Գրոհը գլխավորում էր գնդապետ Պողոս Բեկ-Փիրումյանը։ Պողոս Կարամանի Բեկ-Փիրումյան
Գնդապետ Պավել Պողոս Բեկ-Պիրումյանը առաջին աշխարհամարտի ժամանակ կռվել է արևմտյան, ապա կովկասյան ռազմաճակատներում։ 1916 թվականից եղել է հայկական 5-րդ հրաձգային գնդի հրամանատար, մասնակցել Վանի, Մուշի համար մղված մարտերին, Սարդարապատի ճակատամարտում եղել է Ղարաբաղյան գնդի հրամանատարը։ Հայկական ուժերը հարձակումը շարունակեցին ամբողջ ճակատով և մայիսի 24-ին թուրքերը խուճապահար դիմեցին փախուստի։ Այդ օրն է զորահրամանատար Մովսես Սիլիկյանը ժողովրդին դիմել հայտնի կոչով. Հայեր, շտապեցեք ազատագրելու ձեր հայրենիքը։ Եթե մենք պետք է ոչնչացվենք, ավելի լավ չէ մենք մեզ պաշտպանենք զենքը ձեռքներից։ Վերջին մարտերը ցույց տվեցին, որ մենք կարող ենք մեզ պաշտպանել թվական գերակշռություն ունեցող թշնամուց, որը նահանջեց մեր հերոսական զորքերի հարվածներից։ Ռուսական բանակի գեներալ-մայոր Մովսես Սիլիկյանը ավարտել էր Մոսկվայի զինվորական գիմնազիան, Ալեքսանդրյան զինվորական ուսումնարանը, զինվորական շինարարական դպրոցը։ Ծառայել էր Կովկասյան ռազմական օկրուգում, հասնելով գեներալ-մայորի կոչմանը։ Մովսես Բաբայի Սիլիկյան։ Գեներալ-մայոր Սիլիկյանը 1918-ի մայիսին ստանձնել է կանոնավոր զորամասերի և աշխարհազորայինների ընդհանուր հրամանատարությունը, կասեցրել Սարդարապատի և Բաշ-Ապարանի ուղղությամբ թուրքերի հարձակումը։ 1920-ի աշնանը եղել է հայկական զորքերի հրամանատարը Կարս Ալեքսանդրապոլ ճակատում։ Թուրքական հրամանատարությունը որոշեց համալրել Յաղուբ Շևքի Փաշայի զորքը, սակայն հայերը հետ շպրտեցին օգնության եկող թուրքական 5-րդ դիվիզիան։ Հայկական հրամանատարությունը մշակեց թուրքերին վճռական հարված հասցնելու և ջախջախելու ծրագիր։ Մայիսի 27-ին կազմակերպեց փայլուն թևանցում, որն իրականացրեց Խզնաուզի հարվածային ջոկատը։ Սարդարապատի զորախմբի շտաբի պետ Շնեուրը իր հիշողություններում գրում է. «Հայերի հարձակումը ահեղ էր, ջախջախիչ, անձնազող կռվում էին տարածիորեն բոլորը, սպաները, զինվորները, աշխարհազորայինները, գյուղացիները, կարծես խիզախության մրցություն էր»։ Մայիսի 27-ին Արաքս կայարանում և նրա մատույցների երկու կարևորագույն բարձունքներում համառորեն պաշտպանվող հակառակորդը ջախջախվեց և սկսեց նահանջել։ Քրիստափոր Գերասիմի Արարատյան, գնդապետ, 1917-ի դեկտեմբերին նշանակվել է հայկական կորպուսի հրետանային բրիգադի հրամանատար, այդ պաշտոնում ակտիվ մասնակցություն ունեցել Սարդարապատի և Բաշ-Ապարանի հերոսամարտերին։ 1919-ի մարտին նշանակվել է Հայաստանի Հանրապետության զինվորական նախարար, ստացել գեներալ-մայորի կոչում։ Մայիսի 28-ին ամբողջ ճակատով հարձակման անցան հայկական զինվաճուժերը և թուրքական զորքերը խուճապահար փախուստի դիմեցին։ Ականատեսի վկայությամբ, երբ արդեն ակնհայտ էր Սարդարապատի ճակատամարտում հայերի հաղթանակը, որոշ թուրք սպաներ ձեռքերը վեր բարձրացրած գթություն էին հայցում, գոռալով, որ իրենք ծագումով Թրակիայից են և չեն մասնակցել հայկական ջարդերին։ Այդ ճակատամարտերում ձեռքբերված հաջողությունները արդյունք էին ոչ միայն հայ ժողովրդի արիության, ինքնազոհության, դրա ղեկավարների ռազմավարական տաղանդին, այլև, որ ամենակարևորն է, այն ներդաշնակ միաբանության, որ հաստատվեց տարբեր խավերի քաղաքական կուսակցությունների միջև։ Պատերազմն ավարտված էր, թեև հայերը հաղթել էին մայիսյան հերոսամարտերում, սակայն դա բավարար չէր հայ-թուրքական պատերազմի վերջնական հաղթանակի համար։ Հայաստանը չուներ բավարար զինուժ և ռեսուրսներ, որպեսզի դիմակայեր Բաքու շտապող թուրքական զորքերին և չստորագրեր Բաթումի պայմանագիրը։ 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի զուգընթաց շարունակվում էին բանակցությունները Բաթումում, անդրկովկասյան նորաստեղծ հանրապետությունների պատվիրակությունների և թուրքական պատվիրակության միջև։ Պետք է նշել, որ թեև մայիսյան հերոսամարտերում հայությանը հաջողվել էր տանել փառավոր հաղթանակներ, սակայն հատկապես մայիսի վերջին դարձյալ ծանր դրություններ ստեղծվել և անգամ հայոց զորքի հրամանատարությունը իր քաղաքական ղեկավարությանը խորհուրդ էր տալիս ստորագրել հաշտություն, ինչ գնով էլ որ լինի, որպեսզի հնարավոր լինի գոնե այն հաղթանակները, որոնք ձեռք են բերվել Սարդարապատում, ինչու չէ նաև Բաշ-Ապարանում, Ղարաքիլիսայում, Շիրակում ամրապնդվեն դիվանագիտական ինչ-ինչ հաղթանակով։ Այդ պայմանագրով Թուրքիան արևելյան Հայաստանից խլում էր 28,000 քառակուսի վերս տարածք։ Պայմանավորված Հայաստանի Հանրապետության հռչակումով Բաթում էր ուղևորվելու հայկական
նոր պատվիրակություն Ալեքսանդր Խատիսյանի գլխավորությամբ։ Պետք է նշել, որ մայիսյան հաղթական հերոսամարտերի արդյունքն էր նաև, որ հայկական պատվիրակությունը կարողացավ ինչ-ինչ շտկումներ մտցնել թուրքերի կողմից պարտադրված պայմանագրի նախագծում։ 1918 թվականի հունիսի 4-ին Բաթումում ստորագրված պայմանագրով Հայաստանի Հանրապետությունը սահմանափակվելու էր ընդամենը 10,000 քառակուսի կիլոմետրից մի փոքր ավել տարածքի վրա։ Թուրքիայի ներասնում ոչ միայն Արևմտյան Հայաստանը, այլև Արևելյան Հայաստանի զգալի մասեր, այդ թվում Արդվինը, Ախալցխան, Կարսը և այլն։ Փաստորեն Հայաստանի Հանրապետությունը սեղմվելու էր Սևանի ավազանում և Արարատյան դաշտավայրի մի մասում։ Հայության հավաքական կամքը ներկայացնող գլխավոր քաղաքական մարմինը, Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը, մայիսի 28-ին հայտարարեց Հայաստանի անկախությունը։ Խոսելով մայիսյան հերոսամարտերի մասին, մեկ պիտի մեր դատողությունից հանենք այն սխալ մտայնությունը, որի համաձայն 1918 թվականի մայիսի 28-ը անկախության վերականգնումը մեզ տրվեց թուրքական սկուտեղի վրա, ցավոք սրտի նման մտայնությունը դեռ շարունակում է պատմագրության որոշ ներկայացուների մոտ պահպանվել, և հիմք է ընդունվում այն հանդիպումը Ալեքսանդր Խատիսյանի և հայկական պատվիրակության մյուս անդամների, որոնք որ ունեցել են Բերլինում Թալյաթ Փաշայի հետ, և վերջինս ասել է, որ մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի ունենայինք անկախ Հայաստան։ Այդ անկախ Հայաստանը շնոր չէր, որ մեզ տրվեց, այդ Հայաստանը տրվեց մայիսյան հերոսամարտերի բոցերում, և այդ մայիսյան հերոսամարտերը ծնեցին առաջին հանրապետությունը։ Սարդարապատի, Բաշ-Շապարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտերի արդյունքում հռչակվեց Հայաստանի անկախությունը, ստեղծվեց Հայաստանի առաջին հանրապետությունը, վերականգնվեց հայոց հազարամյա կորուսյալ պետականությունը։ Հայության մղած մայիսյան հաղթական հերոսամարտերը նաև ունեին արտաքին քաղաքական նշանակություն։ Պետք է նշել, որ դրանց հաղթական արդյունքում կանխվեցին նաև թուրքական զորքերի հնարավոր առաջխաղացումները դեպի Բաքու։ Այստեղ առաջ եկան ծրագրեր, որոնք կանխվեցին Սարդարապատում, Բաշ-Շապարանում, Ղարաքիլիսայում։ Չլինեին հերոսական այդ ճակատամարտերը, պատմության անիվը կարող էր այլ ձև պտտվել, և այսօրվա Հայաստանի անկախ հանրապետությունը, որը բոլորում է արդեն իր 20-րդ տարեդարձը, նրա հիմքերը փաստորեն դրված են նաև մայիսյան հաղթական հերոսամարտերի արդյունքում։ Առաջին հանրապետության խորհուրդը շատ մեծ է այն իմաստով, որ կյանքի կոչվեց ոչ միայն համահայկական պետականությունը, որը հարյուրամյակներ շարունակ կործանվել էր, այլև ընդհանրապես մեր մեջ արմատավորեց պետականության զգացողությունը։ Արդյոք պատահական է, որ քաղաքական համակարգով, ռեժիմով միանգամայն այլ հարթության վրա գտնվող խորհրդային Հայաստանը, որ ուղղակիորեն դարձավ առաջին հանրապետության իրավահաջորդը, իր մեջ պարունակեց բազմաթիվ պետականության ատրիբուտներ, հատկանիշներ, ձևավորեց մի սերունդ, որն ուներ պետական մտածողություն, ազգային զգացողություն, և այդ խորհրդային տարիներին երկրորդ հանրապետության գոյության ընթացքում այդ լիցքը, ներուժը պահպանվելով 1991 թվականին կյանքի կոչեց երրորդ Հայաստանի Հանրապետություն։ Yeah.